Լամինատներ ընդամենը 2390 դրամ 1 քառակուսի մետրի համար։ Գործում է նաև 16 ամիս 0% ապառիկ։ Մանրամասները idealsystem.am։ Սիրելի քաղաքացիներ, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ քիչ առաջ այս ամբիոնից Ազգային ժողովի պատգամավոր Գառնիկ Դանելյանը հնչեցնում էր կամ ընթերցում էր մի նամակ մի անձի կողմից, ով համարվում է սրբազան եւ ով, հիշեցնեմ, պատրաստվում էր Երևանում պատերի տակ տարբեր մարդկանց գյուլել։ Ընդ որում, պարոն Դանելյան, ես անկեղծ ասած ձեր անդրադարձից ոչինչ չհասկացա, վերջը ինչքանով էր այդ մասով հերքում կամ հերքում էր արդյոք թե ոչ, ընդամենը հիշեցնում էր այդ դրվագի մասին եւ որ մենք բոլորս այդ մասով առնվազն անհանգստացած էինք եւ զարմացած եւ դրան ի պատասխան ըստ էության ոչինչ չլսեցինք։ Ես կուզեի արձանագրել հետեւյալը այսօրվա այս հարց ու պատասխանի արդյունքներով, որ չնայած որոշ անհատական ելույթների, որոնք ըստ էության բովանդակային էին, չնայած եւ մշտապես գրեթե բոլոր դեպքերում թվերի եւ տվյալների մանիպուլյացիա կար, բայց ընդհանուր առմամբ, հարգելի գործընկերներ, պետք է արձանագրել, որ մենք գործ ունենք բավականին ծույլ ընդդիմության հետ, որովհետեւ ըստ էության պարոն Բագրատյանը կարճ անդրադարձավ դրան, բայց ես կուզեի փոքրինչ ավելի ծավալվել այս թեմայով։ Մեր ընդդիմությունը 5 տարի շարունակ առաջնորդվում է եւ այստեղից բարձրացնում է այն թեզերը, որոնք վերջիններս 2021 թվականի խորհրդարանական արտահերթ ընտրություններից առաջ էին առաջ քաշում։ Այսինքն նախընտրական քարոզարշավի հիմնական են բոլոր նարատիվները, որոնք մենք ամիսներ շարունակ լսել ենք 2021 թվականից առաջ, այսինքն ընտրություններից առաջ, 5 տարի շարունակ մենք այս նույն մտքերը շարունակաբար լսում ենք եւ սա, հարգելի գործընկերներ, արդեն սա հոգնեցուցիչ չի, սա արդեն ծիծաղալու էլ չի, անկեղծ եմ ձեզ ասում, որովհետև եթե մենք որպես ընդդիմություն եւ այս պրոցեսի մաս կազմող իսկապես հոգնել ենք այս թեմաներից, ես պատկերացնում եմ մեր քաղաքացիները ինչ տխուր տեսարանների են արժանանում դիտելով այս նիստերը։ Ես մեկ օրինակի ուզում եմ անդրադառնալ։ Տիկին Կյուրեղյանը խոսում է այն մասին, որ մենք պարբերաբար եւ հետեւողականորեն ստում ենք եւ խաբում ենք մեր քաղաքացիներով, օրինակ բերելով 300 դպրոցի ուրեմն ծրագիրը եւ ասելով, որ այս պայմանադրությամբ կա 54 դպրոց շահագործման հանձնած եւ հնգամյա կառավարության ծրագրի շրջանակներում մենք ուշացնում ենք դպրոցների շինարարությունը, հետեւաբար մենք շարունակ խաբում եւ ստում ենք մեր ժողովրդին։ Ես ուզում եմ Տիկին Կյուրեղյանին եւ մեր ժողովրդին եւս հիշեցնել եւ վստահեցնել, որ մինչեւ 2026 թվականի ավարտ, ինչպես եւ խոստացվել է, 300 դպրոցները պատրաստ կլինեն, իսկ մեր ընդդիմությանը խորհուրդ կտամ եւս մեկ անգամ փոքրինչ ավել իրենց վրա աշխատել։ Շնորհակալություն։